varire kosileri herostac toners ie faracilos onlar yatarum arakerutsyun herostatsragri hertakan tugarkum na yes balabek barsamyanman երժան հայնագիտներ ուրեմն բարբերաբար հանրային հավաքներ են կազմակերպում գլենդելի երիտասարդական կենտրոնում ուրեմն Սուրբ Աստվածածային երկեացվող հարավանդիությամբ որը գտնվում է եւ արծացում ենք հարցերը որոնք որ ուզում են մեր ժողովրդին և այդ առնչությամբ հราวանում ուրեմ են ուրեմն խիստ մասնակիցների կամ պետական այրերի, որոնք որ սբարիջ պատասխան են տալիս ձեզ։ Եվ յուրաքանչյուր ուրեմն հանրային հավաքից հետո ստանում են նամակներ, որի համար կան խնդրակացություն եմ հայցում։ Վերջին նամակի մեջ մեր հայնագիսներից մեկը ուրեմն թեմանները շուշափել, որ անպայման բարձացանեն այս թեմաներով։ Թեմաները հետևյալներն են։ Ինչո՞ւ Մինսկի խմբի համանախագահ համանախագահների Ասիա տարաձաշարժան լարված ֆոն ունեցավ։ Ռուսաստանը որպես զեվաչափի մասնակից ինչ է անում, որպեսի փողզիճում գտնվի Արցախի նախնդրում, եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ Ջեյմս Ապատուրայի ժամանման մասին։ Ուրեմն ասեմ, որ Մինսկի խմբի համանախագահների Ասիա տարաձաշարժան բավականին լարված ֆոն ունեցավ նախ դրանից առաջ երկար ժամանակ միջազգային փորձագիտական հերգնակավոր կենտրոնները ինչպես միջազգային ճգնաժամային խումբը National Interest-ը Ղարաբաղում պատերազմի վերսկսման կանխատեսումներ էին անում այս վերլուծությունները միанքամայն հիմնավոր էին դարձևս սրով ընթում է Հայաստանում Ղարաբաղյան հակամարտության մեջ važու շընարվող բանաձև կա բանակցությունների այլ ընտրանքը պատերազմն է կամ հակարակը Այսինքն, եթե հակամարտության բանակցային ճակատում լռությունը, ապա ակտիվ է գրվի դաշտում։ Ինչն էլ ականատես են գլինում վերջին 1.1 հեստարվա ընթացքում։ Եհակամինսկի խմբի նախագահ հող երկրներին, մասնավորապես Մինսկի խմբում համակարգ խորի դեր ստանձնած Ռուսաստանին առայժմ ճի հաջողում Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահներին վերադառննել բանակցությունների։ Իս բանակային ցուցընդհացում առաջացած անդունդը կողմերից յուրական ճուրը փորձում է իր համար նպաստավոր բովանդակությամբ լցնել։ Հայկական կողմը առաջ է մղում շփման գծում խաղաղության ամրապնդման ծրագիրը, հետախնության մեխանիզմների դեղակայումը, թեկուզ միակողմանի օրենը եւ բանակը նոր ու ժամանակակից սפרազենություններով համادرելու խնդրի լուծումը։ Այս բոլոր ուղղություններով առաջընթացը տեսանելի է։ Պաշտոնական Երևանը, սակայն եւս մեկ ռազմավարական ուղղություն է հետապնդում։ Այնը միջազգային հանրության աչքերում եւ հատկապես հակամարտության մեջ ներգրավված երկրների հետ հարաբերություններում Ադրբեջանի վար, վարկ, վարկաբեկումը։ Հայկական կողմը ճանոում է Ադրբեջանի անկյուն մղալ։ Նրան ներկայացնելով որպես ԱԱԲ-ի քչական բռնապետություն որը չի արգում միջազգային օրենսդանաց պարտավորությունները, խախտում է ինքնդատարի համազայնագրերը։ Պատերազմական պատերազմական հանցագործությունների է դիմում եւ այլն։ Այս ռազմական Ա, այս ռազմավարության ուրեմն հերահալ նպատակը Ադրբեջանի նկատմամբ միջազգային ադրամիրոցների մի հասցնելն է։ Դժվար է ասել, որքանով է ճիշտ նման նպատակը դիտապնդելը, որքան է շանսը որ այն մի օր հաջողություն հաջողությամբ Այս կփսակվի Այսուց համ առաջընթացը եթե նույնիսկ կայэл, ապա ծայրահեղ դանդաղ ուրեմն տմբերովը եւ դժվար տեսանելի Ամենախոշոր ձերբերումը մեկ ամիս առաջ Յակը ուրեմն Միսկի խմբի համանախագահների հասարակական հայտարություններ այն մասին որ Ադրբեջանը խախտել է Զինադաթարը ዛանից անմիջապես հետո ը պաշտոնական Երևանը սկսած խոսել այն մասին, որ դատապարտող հայտարությունները բավարար չեն։ Ժամանակն է, որ միջազգային համրությունը եւ առաջին հերթին Մինսկի խումբը կոնկրետ քայլեր ձեռնարկի ադրաբիրյանին ցանցելու համար։ Երբ որ այդպիսի հայտարություններ անում են երանախաղաղող երկրների նախագահները, իսկ դրանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներն են՝ Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Ֆրանսիա, նախագահները ասում են խստորեն կդատապարտվի։ կդ Ինչ է նշանակում։ Դալոկ հայտարությունները կարծում եմ ոչ միայն։ Անցյալ շփ հատ այսպիսի սադրիչ հայտարություն արած Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Երևանում Էստոնիայի իր գործընկերոջ հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Նման լուրջ եւ հերահար հետեւությունների հիմքեր տալիս բացառապես Յակամիսկի խմբի ուրեմն հասարակական հայտարությունը դրանից հետո սակայն շատ բան է փոխվել եւ որպեսին አልբանջյանների ռետորական հարձն ու առասարակ Երևանի բռնած ճանապարհը ճիշտ դուրսգային պետք է տարածաշրջանային այս IT արդյունքերով հայտարության ժամանակ ՅԱԿ-ը Մինսկի համանախագահները կրկին հասարակական հայտարություն անային եւ շատ ավելի կոշտ բարերով դատապարտեին а, ուրեմն այս ուրբաթ եւ շաբաթ օրերին ադրբեջանական կողմի գործողությունները, որոնք 4 հայ զինվորի կյանք արժեցան։ Մեկ ամիս առաջ ադրբեջանական կողմը գնդակոծել էր ռազմական օբյեկտ, որը մասնակի վնասվել էր մարդկային կորուստների մասին խոսչúcar։ Այս անգամ 4 երիտասարդների մասին է խոսքը։ Սակայն Ալիևի հետ այսօր կայացած հանդիպումից հետո կականը Վերջերս կայացած հանդիպումից հետո իակեմի Մինսկի Խմբի Ռուսաստանի Համանախագահ Իգոր Պապովի հայտարությունն արդեն իսկ չեր խոսում այն մասին, որ Մինսկի խումբը պատրաստվում է հերթական հաստատական հայտարություն անելու։ Պապովալիվի հետ հանդիպումից հետո ԶԼՄ-ների հետ զրույցում ասաց, որ համանախագահները խորապես ափսոսանք են զգում ուրեմն առաջնագծում վերջին դեպքերի առանցությամբ և որ այդ հարցը քննարկվել է ադրբեջանի ղեկավարության հետ։ Եվ Բաքվում եւ Երևանում մենք քննարկումներ ենք անցկացրել քաղաքական երկխոսության վերսկսման առնչությամբ։ Այդ քննարկումների արդյունքներով կարելի է գալ եզրակացության, որ երկու երկրների նախագահները հանդես են գալիս խաղաբանակությունների շարունակական օկտին, ասած Պապովը։ Երևան եւ Ստեփանակերտ այսից հետո քաղաքական բանակցությունները վերսկսվելու մասին խոսք չի եղել։ Իսկ մինչև Համանախագահների Հայաստան գալը Ռուսաստանի դաշ, դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Սախարովան հետեւալ կերպեր ներկայացրել քննարկումների թեման։ Հայաստանում համանախագահները հանդիպում են հանդիպում կունենան երկրի նախագահի արտգործնախարարի եւ պաշտպանության նախարարի հետ։ Նրանք մտադիր են հստակեցնել հակամարտության գոտում իրավ, իրավիճակը նախատեսվում է լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ակտուալ հարցերի քննարկում այի թվում հաշվի առնելով ապրիլի վերջին մոսկվայում ռուսաստանի, ադրբեջանի, հայաստանի արտգործնախարարների հանդիպումը ոչ մի խոսք բանակցությունների վերսկսման մասին ինչ վերաբերվում է արտգործնախարարների մարտակով մոսկովյան հանդիպմանը Ապա այն լրացնում է Վեննայում, ապա Սանկտ Պետերբուրգում անցյալ տարի կայացած նախագահական մակարդակով հանդիպումների շարքը, երբ կողմերից յուրաքանչյուրն իր ուզած ձևով էր մեկտաբանում արձյունքները։ Վեննայի եւ Սանկտ Պետերբուրգի վերաբերյալ Սերս Սարգսյանը ըստ ընդունվածությունը ձեր կերվել շփման գծում քաղաքական ամրապնդման մեխանիզմների ներդրման նր, նր, շուրջ, որից հետո միայն հնարավոր կլինի անցնել բովանդակային բանակցությունների Ալիևը պնդում է, որ դրան զուգահեռ հայկական կողմը պետք է որոշ տարածներից զորքեր դուրս բերի Մոսկվայում արգորս նախարարների հանդիպան մասին ալբանցիանը պնդում է, որ քննարկել են խաղաղության ամրապնդման պայմանավորվածությունների կատարումը Մամեդարևը պնդում է, որ քննարկել են հայկական զորքերի դուրսբերման եւ քննтри կարգավորման այլ հարցեր Երկումինսկի խմբի համայնքագահերի այս ուրեմն այս օրերին տարածած հայտարարությունը որտեղ ոչ մի դատապարտող բարձկա հայ զինվորների զոհվելու հետ կապված եւ փոխարենը խոսվում է քաղաքական գործընթացը վերսկսելու մասին կարելի է համարել Ադրբեջանի հախտանակը Նախագահներին նախագահներն իրենց մտադրություններն են արտահայտել վերսկսել քաղաքական երկխոսությունը פורצדով փող զիջման լուծում գտնել քարքավորման ամենավիճահարույց հարցերի համար ասված է հայտարարության տեքստում Հայտարարության այս հատվածն ավելի մեծ հաղթանակ է Ադրբեջանի համար քանի որ ուղակի ճնշում է Սերգսարքսյանի վրա Իրտյոք Սերգսարքսյանը քաղաքական երկխոսությունը վերսելու մտադրություն է հայտնել ավելի հավանական է որ ոչ Երակումինսկի խմբի համայնքագահ համայնքագահները այս հայտարությամբ նրան փաստի առաջ են կանգնացրել եւ առաջիկայում պաշտոնական Երևանի հայտարություններում սա կերևա ձեր մեկնաբանություն՝ հալգեն նարս Ռուսաստանը որպես զեվաչափի մասնակից առավելագույն անում է ամեն բան, որը բսի փողզիչում գտնվի։ Իհարկե, ցանկալի է որ այն հնարավորինս շուտ գտնվի, սակայն ոչ ի վնաս երկու երկրների ժողովրդների, ինչպես նաև նային Ղարաբաղում բնակվող մարդկանց ապագայի։ Դրա գործողների հետ ճեպազրուցում ասել Ռուսաստանի դաշնության Արգուրս նախարարի խոսնակ Մարիա Զախարովան անդրադառնալով Մինսկի խմբի համանախագահների, տարածաշրջանային այսին եւ Ղարաբաղյան հակամարտության գործընթացին։ Ռուսաստանի Դաշնության Արգուրս նախարարության խոսնակի հայտարությունը շոշափում է բավական անսպասելի երանք։ Զախարովան հայտարումը փողզիչում գտնելու աննաժեշտության մասին։

այդ ապագային չվնասելու համատեքստում այսինքն դիտարկվում է այդ համատեքստության մեջ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակն այս պիսով փողզիչումը ստորադասում է փողզիչումը ստորադասում ընդཐարկվում է, է Արցախի բնակչության ապագային չվնասելու խնդրին Ինչ է դա նշանակում դիվանագիտական տոկատից անդին Համենայնդապես արկա գործոնների հիմքով վերլուծության ընթարկելու եւ դրանից եզրահանգման փորձի դեպքում Արցախի բնակչության ապագան արաբելագույնը անվնաս կարող է լինել նվազագույնը ներկայիս ստատուս-կվոյի պահպանման պարագայում։ Իրանական դիրքային ռազմավարական, ռազմաքաղաքական երիաշխիքներն այս ստատուս-կվոն է։ Հետևաբար փողզիչում կարող է լինել ոչ թե ստատուս-կվոյի փոփոխության հարցում, այլ ստատուս քվոի գույության հիմքով դա է արցախի հետևաբար նաև կովկասի ու միջազգային անվտանգության համակարգի անվնաս և, թեկուս հարաբերականորեն հառաբեր, անվնաս ապագան եւ տարածաշրջանի ղորսնականում կայուն վերապոխման ապագան ներկայում փողզիչում ասված համենայն դպս բանակցային ցեղանի շարադրանքով տարածք կարգավիճակի դիմաց բանակցելն է։ Բաքուն վերջին շրջանում խոսում է խաղաղություն տարածքների դիմաց բանակցի մասին։ Ինչու է Ադրբեջանը խոսեց այդ մասին։ Ինչ է եւս աննախադեպեր։ Իսկ այդ մասին Բաքուն սկսեց խոսել ապրիլին Մոսկվայում Երակում Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան ֆորմատով արտգործնախարարների հանդիպումից հետո։ Բաքուն փորձ Ռուսաստանի օկնությամբ վերակազմել երակոն ֆորմատը եւ գործընթացը հետ ապրիլյան Վեննայի օրակարգից վերադարձնել նախ ապրիլյան երակոմ ֆորմատի օրակարգ, որտեղ ուրեմն Կազանի պլանի դերակայություններ։ Վեննայի համադաթարի մեխանիզմի հաստատման կամ ինչպես Բաքուն կդժգոհի բացահայտően ստատուս քヴォիի ամրապնման օրակարգն է։ Երաակող օրակարգի վրա դարձ կարծես թե չի ստացվում։ Ինչն իհարկե պայմանավորված է ոչ միայն ապրիլի պատերազմում ադրբեջանի օտապալումով, որը հայկական զինուժը կարողացավ անել առանց ռուսաստանից օգնություն խնդրելու եւ այլ նաեւ ընդհանրապես աշխարհական նոր իրողությունների թելադրանքով։ Ռուսաստան իհարկե պահպանում է ադրբեջանը եվրասիական ուղեցերում կապելու մտադրությունն է բայց այդ մտադրություն այժմ յենթակայ է ավելի խոշոր աշխարհակաղակական գործընթացների որոնց գումարելով ապրիլյան պատերազմին հայկական զինուժի թելադրած իրավիճակին զգալիորեն ս համանափակում են մոսկվայի ազատությունն ադրբեջանի հետ առևտրի հարցում։ Բացառված չէ որ եթե մինչև ապրիլ մինչև ապրիլ մոսկվան բաքվին փորձում է գայթակղել արցախյան ուրեմն խայծով ու կնարկում էր տարածք եվրասիական եվրասկ հավատարմության դիմաց բանաձևը այժմ արդեն մոսկվան բաքվին ակնարկում է որ եվրասիական հավատարմության չպ, չպահպանելու դիմաց կարող է լի, լիովին կորցնել հրադադարի պահպանման մեխանիզմի ներդրումն արկելակելու հարցում ռուսաստանի աջակցությունը այսինքն բաքվին այլևս տարածք չի առաջարկվում այլն ամենը ստատուս քվոյի պահպանման, այսպես ասած, ինստիտուցիոնալ պատասխանատվության մեխանիզմի արկելապակում։ Ռուսաստանն էլ իհարկե ադրբեջանին հորդորում է չգնալ նոր մասշտաբային սադրանքի, բայց միաժամանակ պատրաստակամություն է հայտնում օգնել խուսափել սադրանքների համար միջազգային պատասխանատվության մեխանիզմի ներդրումից։ Ինչ է գործնականում կնշանակի քաշվող գիծ եւ նոր փուլ, որտեղ արդեն ստատուս կվոն Բաքվի համար կլինի անշرجելի իրողություն։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի համար այստեղ իհարկե խնդիրներն ավելի լայն են եւ Մոսկվան ըստ երևույթի փորձում տարածաշրջանային ամենտանգության համագործակցի խոշոր փոփոխության դիմանալ այնպես նույն փոթարյանությամբ, ինչպես ապրիլ ապրիլի պատերազմից առաջ։ Այստեղ գործոնները իհարկե շատ են, որոնց հավաքական դրսևորումն անկասկած արեմուտքի հետ Ռուսաստանի կենտրոնական Ռուսաստանի կենսունակության նվազեցումն է։ Բանն այն է, որ Հայաստանն օրինակ նախագահի մարտ ուրեմն մարտակով ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ ներկայացուցիի հետ կարող է քննարկել Հայաստան-Իրան հարաբերության խնդիրներ։ Որքան էլ մեծը Մոսկվայի ազդեցությունը Հայաստանի վրա, Այնուհանդերս ապրիլի պատերազմը խոշոր հաշվով ցույց տվեց այն խորքային խնդիրները, որ ունի ռուսական քաղաքացիությունը Հայաստանում եւ որոնք հանգեցնում են ընդհանրապես կովկասյան քաղաքականության անխուսափելի դապալման։ Մեկ տարի առաջ ապրիլին մեծ հաշվով ծարծ դարձավ, որ Ռուսաստանը Հայաստանում ոչ թե ազդեցություն, այլ անվստահություն, իսկ որոշ դեպքերում անգամ ատելություն է կուտակել իր քաղաքականությամբ օթեև այն դրսևորում է սահմանային իրավիճակում իր իսկ սովորական ընթացքում <th>ողնում է ազդեցության տպավորություն այլտու անդերս դա խափոսիկ տպավորություն է այդ ամենի վերաիմաստավորմանը հասունացածը թերևս ռուսական իշխանական շատ ներշժանակում այնэл այդ շրժանակի առավել լայն քաղաքական ու տնտեսական խնդիրների ոչ թե առանձին Հայաստանի համատեքստում։ Դրանցում է իհարկե նաև արաբելության արաբելությունը բարեկամության վերականգնման խողիտակ խորացող անվստահությունը Թուրքիայի հանդեպ։ Այդ ամենի հանրագումարում Ադրբեջանի հարցը Ռուսաստանի համար բավական ներտածնող ներտանացնող են։ Իսպես ասած ճանճիկ կամ մոցակի անհանգստացնող տարբերակով։ Այդիսկ պատճառով Մոսկվայի մոտ առաջանում է այդ ճանջին կամ մոցակին բարբերաբար քշելու անհրաժեշտություն։ Այդ օրինակ հայտարությունների տեքստով։ Մևնուն ժամանակ աշակრავ է, որ Զախարովայի հայտարությունը հնչում է Նախիջևանում թուրք-ադրբեջանական զորավարժությունների ֆոնին։ Իդեպ այդ տեսանկյունից բավական աշակრავ է նաև Հայաստանում ռուսական սահմանապահ ծառայության տարածած հաղորդագրությունը sonan jan tar edarsi kapakts'yamp Ayt hagurtsagrutyan mezh tsarravt'yuna nshume vor rus sakhmanapahnerə Hayastani petakan sakhmani pakhpanut'yun irakanats'umen drryevs 1828 tvagani paymanagrov Hayastana rusakan kaisrutsyan mas darnaluts iver 1828 tvagani paymanagirə rus-iranakan turkmenchayi paymanagirnə որով ռուսական կայսրության գազմը ներառվել ներ նաև Նախիջևանը եւ ներկայիս ներ Ադրբեջանի տարածքն ինքնավարպես։ Հարգելի ներս կար դաթարը որից հետո շարունակենք զրույցը։ արգելներ շարունակում ենք, ուրեմն, են եթերը։ Երևանում Սերս Սարգսյանի եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ջեյմս Ապատուրայի հանդիպման մասին պաշտոնական հաղորդագրությունը ապառնակում է, է բավական ուշագրավ մի դրվակ։ Հանդիպանտածքում քննարկված հարցերի շարքում եղել է նաեւ Հայաստան-Իրան հարաբերությունները։ Անդրադարձ է եղել նաեւ Հայաստան-Իրան հարաբերություններին, տարածաշրջանային խնդիրներին եւ ամտանգության տեսանկյունից մարտահրավերներին հասված է աշխատնական հաղորդագրությունում։ Ընդ որում դատելով ձվակերպումից որ արկայ է ամբողջական ողբերութիան մեջ անդրադարձի նախաձեռնողը եղել է ապատուրա ապատուրայը, այսինքն ՆԱՏՕն։ Իհարկե, միամիտ կլինի հարցնել թե ինչու է ՆԱՏՕն հետակար գրված Հայաստան-Իրան հարաբերությամբ։ Հետակրքիրը այն թե ինչու է, ինչու է հարցի շուրջ քննարկում քննարկումը դեր գտնում աշխատնական հաղորդագրության մեջ որովհետև առնվազն ծիծաղելի կլինի կարծել, թե ՆԱՏՕն նոր է հետաքրքրություն ցուցաբերում Հայաստան-Իրան հարաբերությամբ։ Բայց նոր է, երբ այդ հետաքրքրությունը հայտնվում է աշխտոնական հաղորդագրության մեջ, որն ի դեպ անկասկած կartալու են նաև Իրանի համապատասխան գերատեսչություններում։ Այսինքն Երևանը Թեհրանին ասում է, որ ՆԱՏՕ-ի հետ կնարվում է նաև Իրան-Հայաստան հարաբերության հարցը ինչոր թերանն նա կասկած փորձելու է հարցնել ու հասկանալ թե ինչ է քնարկվել Երևանում կամ սպասելու է որ Երևանը իրազեկի դեր ունեցած քնարկման վերաբերյալ։ Հետևաբար արդյոք Հայաստանը տվյալ դեպքում դառնում է միջնորդ ՆԱՏՕ-ի եւ Իրանի միջեվ։ Մեկ այլ հետաքրքիր հարցը այն թե արդյոք Երևան ՆԱՏՕ քննարկման օրակարգում այդ հարցի արկայությունը կամ դրա հնարավորակացումը կապված է Թեհրանում օրեր ցեղ ունեցած աղբեկշության հետ, որի պատասխանատվությունը ստանձնել է Իլիպը, եւ որն էլ տեղ ունեցավ ուրեմն կատարել շուրջ ճգնաժամի մեկնարկից անմիջապես հետո։ Արդյոք Երևանի միջոցով ՆԱՏՕ-ն որևէ առաջարկ է առաջար անում Իրանին անվտանգության մասով։ Միմնու ժամանակ կասկածից վեր է, որ Իրանն ու ՆԱՏՕ-ն ներկայումս անվտանգության հարցում զգալի շահանկեր են Կովկասում ռուս-թուրքական անվտանգության համակարգը հարթարելու եւ անվտանգության նոր ավելի դիվերսիֆիկացված եւ հուսալի ավելի ճարավարելի համակարգ զարգացնելու առումով։ Եվ այստեղ առանցքային դորսարույթը Հայաստանինն է, ոչ միայն որպես քննարկումների հարթակ, այլ նաեւ որպես անմիջական մասնակից։ Բանն այն է, որ Հայաստանը Արցախի առաջին ապստարազմի հաջողությամբ ճեղքել ռուս-թուրքական հարյուրամյա պայմանագրային համակարգը եւ պահում է այն արդեն երկու տասնամյակ։ Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը, որենալով միմյանց հետ բավական լուրջ խնդիրներ, շահերի բախում եւ հարցեր առնваզան քանի դեռ ճեղքված է նրանց հարյուրամյա պայմանագրային համակարգը ունեն այն վերականգնելու ընթանոր հայտարար։ Իսկ այսպես ասած Արցախյան ճակը փակելու հայտարար։ Միաժամանակ կա նաև այն հանգամանքը, որ Ռուսաստանը այստեղ փորձում է ճակը փակել իրենով, ա, իր ə, իրենով։ Այն դեպքում, երբ Թուրքիան ու Ադրբեջանը թերևս համարում են, որ ճակը տվել է համակարգի իրենց բաժինը։ Եվ Ռուսաստանըս պայմանագրի պետք է ոգնի ապահովել իրենց բաժինը, փակել իրենց բաժին ճակը, ոչ թե ճակը փակելու առithով մեծացնել իր բաժինը։ Հենց այդ խնդիրն է նաև որ բարձացնում է Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև գործընթացի տրանսբանական ավարտի խնդիրը։ Անկասկած բարձրացնող միուս հանգամանքը հենց այն է, որ ռուս-թուրքական անվտանգության համակարգի ճեզոքացումը ու նոր համակարգի ձևավորումը ձևավորում է այպեւս շագրրված են մի կողմից Իրանը, միուս կողմից Եվրատլանտյան հանրությունը, ՆԱՏՕն։ Կովկասն այս այտարումով ներկայում գտնում է անցումային փուլում, որի առանցքային խնդիրն է հին անվտանգության համակարգի ճակը տրանսֆորմացնել նոր անվտանգության համակարգի արդեն ինստիտուցիոնալ հիմքի այդ խնդիրը որոշակի ուրեմն փուլում կարող է ընդհանրդվել ՆԱՏՕ-Իրան հարաբերության թեկուս անուղակի աշխատակցում որի գործի առաջին դիսերնակն է Երևանում ՆԱՏՕ-ի հաթուկ ներկայացուցիչի հետ նախագահի մակարդակով Հայաստան-Իրան հարաբերության քննարկումը հարգելիներս հանձինës ուրեմն հարց հնչեցնող հուսամ կարողացանք որոշակի լուսաբանություն տալ ձեր ուրեմն հարցերի շուրջ եթե կլինեն կրկին անհասկանալի հարցեր կամ եթե գտնում եք որ կան ավելի հրատապ թեմաներ որոնք որ ուզում են ամբողջ հայությունը խնդրեմ կարող եք այցելել երիտասարդական կենտրոն կամ ձեր նամակները հղել սիրով կպատասխանանք ինչքան որ կկարողանանք մնացեք բարև կհանդիպենք հաջորդ շաբաթ նույնքանից նույն ժամին նորություններով